Ունեմ քաղցր համ բերանում առավոտյան ժամերին, ինչի՞ հետ է կապված։ Առավոտյան բերանում քաղցր համի զգացումը կարող է կապված լինել մի շարք պատճառների հետ։ Առաջինը՝ արյան շաքարի փոփոխություն գիշերվա ընթացքում։ Առավոտյան, հատկապես դատարկ ստամոքսին, շաքարի մակարդակի տատանումները կարող են առաջացնել քաղցր համ։ Երկրորդ կարևորագույն պատճառը՝ թքի նվազում գիշերը։ Քնի ընթացքում թքարտադրությունը նվազում է, իսկ առավոտյան բերանը ավելի չոր է լինում, ինչն ազդում է համի զգացողության վրա։ Երրորդ պատճառը դա հորմոնալ ֆոնն է, հատկապես հղիության ժամանակ։ Առավոտյան հորմոնների ազդեցությունը ավելի զգալի է լինում, ինչի պատճառով կարող է առաջանալ քաղցր համ։ Չորրորդ պատճառը՝ սննդից հետո առաջացած համ։ Եթե երեկոյան օգտագործել եք քաղցր կամ ածխաջրերով հարուստ սնունդ, առավոտյան կարող է մնալ այդ համը։ Հինգերորդ պատճառը կարող է կապված լինել ստամոքսի խնդիրների հետ՝ թթվայնության փոփոխություն, ռեֆլյուքս։ Որոշ դեպքերում ստամոքսի պարունակության հետհոսքը կարող է տալ անսովոր, այս պարագայում քաղցր համ։ Երբ անհանգստանալ այս պարագայում, եթե քաղցր համը կրկնվում է ամեն առավոտ, չի անցնում ատամները մաքրելուց հետո կամ ուղեկցվում է ուժեղ ծարավով, հաճախամիզությամբ կամ ընդհանուր թուլությամբ, խորհուրդ է տրվում ստուգել արյան շաքարը և դիմել բժշկի։ Եթե օգտակար էր, լայքեք, բաժանորդագրվեք ալիքին և գրեք մեկնաբանություններում, ինչ թեմաներով եք ուզում խոսենք հաջորդիվ։ Եղեք առողջ։